Օգնության ձեռք։ Սեանս Սվետլ Հելփ կամ Սեանս 369D։ Մարմնի և հոգեկանի համար այս համապարփակ և օգտակար տեսասեանսը ձեր անձնական օգնականն է առողջության, ներդաշնակության և խաղաղության ճանապարհին։ Սեանսը ստեղծվել է Ռուսական գիտատեխնիկական ընկերության կողմից և օգտագործում է Լևաշովի կողմից մշակված Սվետլ ծրագրերն ու տեխնոլոգիաները։ Իր կենդանության օրոք Նիկոլայ Վիկտորովիչը իր մշակումները նվիրաբերել է Ռուսական գիտատեխնիկական ընկերությանը, որը 10 տարուց ավելի է շարունակում է մեծ գիտնականի գործը։ Սվետլ Հելփ տեսասեանսը ստեղծվել է Ռուսական գիտատեխնիկական ընկերության կողմից «Կանգնեցնել ծերությունը» ծրագրի շրջանակներում։ Այն բացարձակապես անվճար է և հասանելի է աշխարհի բոլոր մարդկանց համար՝ ազատ հասանելիության հավելվածի միջոցով։ Սվետլ Հելփ սեանսը օգնում է վերականգնել օգտատիրոջ մարմնի, ֆիզիկական և մտավոր հավասարակշռությունը։ Տեսասեանսից բազմաչափ տեսողական, լսողական և կինեսթետիկ տեղեկատվության ընկալման միջոցով։ Ցանկացած հիվանդություն օրգանիզմում դրսևորվում է որպես դիսոնանսներ, որոնք առաջանում են հիվանդ օրգանի անհավասարակշռությունից, որը մասամբ կորցնում է ուղեղի նկատմամբ վերահսկողությունը։ Իսկ ուղեղը և այն ամենը, ինչ այն կառավարում է մարդու մեջ, դա վիբրացվող համակարգ է։ Երաժշտությունը նույնպես վիբրացիա է, պարզապես որոշակի ձևով կարգավորված։ Երաժշտությունը, հատկապես դասական, կարգավորում է կենսաբանական համակարգը։ Ուղեղը որոշակի վիճակի է տրամադրում, ազդում է տրամադրության և ներքին օրգանների ու համակարգերի գործունեության վրա։ Հարմոնիայի օրենքներին ենթարկվող երաժշտությունը ակուստիկ ռեզոնանսի սկզբունքով խորը և բազմակողմանի ազդեցություն է ունենում ուղեղի վրա, իսկ դրա միջոցով մարդու հյուսվածքներում տեղի ունեցող բազմաթիվ գործընթացների, ինչպես նաև հույզերի, ցանկությունների և զգացմունքների վրա։ Հնչյունների համադրությունը ստեղծում է տարածական անհամասեռություն մարմնի տարբեր մակարդակներում և վերաբաշխում է մարդկային առաջնային նյութերի հոսքերը։ Բարձր հաճախականության դասական երաժշտություն լսելիս ակտիվանում են ուղեղի բազմաթիվ հատվածներ, ամրապնդելով ուղեղի տարբեր բաժինների միջև կապերը։ Լյուդվիգ վան Բեթհովենի «Լուսնի սոնատը» այն հազվագյուտ երաժշտական ստեղծագործություններից մեկն է, որը պարունակում է նա նոտան։ Ահա թե ինչու է այս ստեղծագործությունն ընտրվել որպես սեանս 369D-ի հիմք։ Որոշակի համադրություններում նա նոտան, ստեղծագործության մյուս նոտաների հետ միասին, օգնում է ուղեղին վերականգնել կորցրած կամ խանգարված գործառույթները։ Այս հատկությունները օգտագործվում են սեանսի ընթացքում՝ անհատի ներքին վիճակը, հոգեկան, քուն, նյարդային համակարգ և այլն, կայունացնելու և ապաքինումը խթանելու համար։ Սեանսի երաժշտությունը, անցնելով Սվետլ գեներատորի միջով, ուժեղացնում է ամբողջ սեանսի ազդեցությունը օգտատիրոջ ուղեղի վրա, թույլ տալով ուղեղին ընտրել անհրաժեշտ ռեզոնանսային բաղադրիչները մարմնի որոշակի խանգարված մասերի համար բոլոր ի հայտ եկող պատկերներից։ Այս ռեզոնանսային բաղադրիչները փոխազդում են յուրաքանչյուր օրգանի հետ և ուղեղի միջոցով օգնում են մարմինը բերել ներքին ներդաշնակության վիճակի։ Այն կարող է դրսևորվել հանգստության, վերականգնված քնի, հոգեկան հավասարակշռության հասնելով կամ այլ կերպ։ Հատկապես հիմա, երբ մոլորակային մակարդակում մարդկության ողջ կենսապահովման համակարգը փոխվում է, նոր Sweatl Health սեանսի (սեանս 369D) օգտակարությունն ու արդիականությունը անգնահատելի է։ Սեանս 369D-ն բարերար ազդեցություն ունի ոչ միայն մարմնի ֆիզիկական և մտավոր հավասարակշռության, այլև անհատի զարգացման վրա որպես ամբողջություն։ Իսկ սեանսի համադրությունը առկա անձնական Sweatl ծրագրերի հետ զգալիորեն մեծացնում է դրա օգտակարությունն ու արդյունավետությունը։ Sweatl Health նոր տեսասեանսը, որը հայտնի է նաև որպես սեանս 369D, հիմնված է շտապ օգնություն 369 սեանսի վրա։ Ներկայումս Sweatl Health սեանսն ավելի արդյունավետ է։ Այն լիովին անվճար է և հասանելի է ամբողջ աշխարհի բոլոր մարդկանց հանրությանը հասանելի հավելվածի միջոցով։ Sweatl Health-ը կամ սեանս 369D-ն ձեր անձնական օգնականն է առողջության, ներդաշնակության և համերաշխության ճանապարհին։